Գևորգյան։ Մի քանի ժամ տևած քննչական գործողություններից հետո ԱԱԾ հատուկ ջոկատայինները Գյումրու քաղաքապետարանի շենքում ձերբակալեցին քաղաքապետ Վարդան Ղուկասյանին։ Հոկտեմբերի 20-ը Գյումրու համար սովորական չսկսվեց։ Քաշքշուկ, բախումներ, վանկարկումներ ու ձերբակալություններ։ Ըստ նախնական տվյալների, կաշառք տալու և ստանալու մեղադրանքով ձերբակալվել է 8 անձ, այդ թվում քաղաքի գլխավոր ճարտարապետը։ Առաջին ահազանգը ստացավ ABC Media-ի խմբագրությունը։ Քաղաքապետի տեղակալ Գագիկ Մանուկյանը պատմեց, թե ինչպես են իրավապահները մտել շենք և առանց նախազգուշացման ձերբակալել քաղաքապետին։ Քաղաքապետի մոտ նստած է, եկան, պարգես պոլիցիա, միլիցիա, էս ինչ գիտեմ, զիբիլ զարու, ներս մտան, 60 հոգով դուր է, 30-40 հոգով մտան քաղաքապետի մոտ, քաղաքապետի բոլորին էս արին, ինձ դուրս չպրտի, ոնց կա, ինչ անարխիա է, ինչ երկրում։ Վեցերորդ բաժինն է ոստիկանության։ Կանայք այստեղ լաց են լինում, ժողովուրդը խառնվել է իրար, այսպես անօրինականություն ոնց կարելի է անել։ Պարալիզացվել է ամբողջ քաղաքի աշխատանքը։ Իրավապահների գործողությունները բարկացրել են գյումրեցիներին։ Մի քանի րոպե անց քաղաքի հրապարակը լեփլեցուն էր Վարդան Ղուկասյանի աջակիցներով։ Նրանք հավաքվել էին քաղաքապետարանի մոտ պաշտպանելու իրենց ընտրած քաղաքապետին։ Մեր կողմից ընտրված Վարդան Ղուկասյանը, մեր կողմից է ընտրվել։ Մենք բողոք չունենք, ինքը ինչի եկել ձերբակալեք, ինչի եկել։ Մենք ենք ընտրել մեր վրա քաղաքապետին։ Մեզնից թույլատրություն վերցրել է ինքը։ Հիմի քիչ մնա, ադիկ ինչ է թույլապայն որ մենք մի հատ էլ չենք կրնա վերացնել, զզվեցրեց, թողեց էլի, սաղին բռնել, բռնել, բռնել։ Շուտով իրավիճակը լարվեց, ցուցարարները փորձեցին արգելել ուժայիններին Ղուկասյանին տեղափոխել հակակոռուպցիոն կոմիտե։ Այս ընթացքում Գյումրիի հրապարակում բախում տեղի ունեցավ ոստիկանների ու քաղաքացիների միջև, երբ նրանք փորձում էին ճեղքել ոստիկանական պատն ու մտնել համայնքապետարան, որի դռները փակ էին վաղ առավոտից։ Շենքում գտնվող քաղաքապետը դուրս եկավ իր աշխատասենյակից ու կոչով դիմեց աջակիցներին։ Մենք կգնանք, խնդիր չունենք, մենք ոչ մի բան չենք արել։ Ուրեմն օրենքի ճանապարհով ամեն ինչ անում Ժողովուրդ, խնդրում եմ, մի րոպե։ Ես ձեզ ասում եմ, ինձ լսեք, ինձ լսեք, ոչ եմ ամեն ինչ նորմալ կլինի։ Այս ընթացքում ոստիկանությունն էլ ավելի շատ ուժեր էր կուտակում Գյումրիում, հետևանքները շատ չուշացան, կարմիր բերետավորները սկսեցին քաշքշել ու բերման ենթարկել հրապարակում հավաքված քաղաքացիներին։ Միջադեպից հետո գյումրեցիները որոշեցին գալ Երևան աջակցելու Վարդան Ղուկասյանին։ Սեդա Մակարյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։ Բաժանորդագրվեք YouTube-ի մեր ալիքին, հետևեք մեզ Facebook-ում, Instagram-ում, Telegram-ում, WhatsApp-ում և TikTok-ում կամ այցելեք պաշտոնական մեր կայք 3w.abcmedia.am։